Նոյեմբերի լույսի 7-ի գիշերը ժամը 4:10-ի սահմաններում ոստիկանության Երևան քաղաքի վարչության օպերատիվ կառավարման կենտրոնում ահազանգ հնչեց։ 102 զանգարած կինը հայտնում էր, որ Արարատի մարզի Գեղանիստ գյուղի առաջին փողոցում գտնվող խանութից գողություն են արել։ Ահազանգողը խանութի հարևանությամբ գտնվող հացի արտադրամասի աշխատակցուհին էր, կատարվածը նկատելուն պես ահազանգել էր։ Ոստիկանության Մասիսի բաժնի օպերատիվ խումբը շտապեց Գեղանիստ ու կարճ ժամանակում բացահայտման համար էական նշանակություն ունեցող տեղեկություններ ձեռք բերեց։ Գողությունը կատարվել էր 0:30-ից 3:30-ի սահմաններում։ Խանութի դուռը բացվել էր հարմարեցված գործիքով, հափշտակվել էին ալկոհոլային խմիչքներ, ծխախոտ և այլ ապրանքներ։ Ամենակարևորը թերևս գողությունը կատարելու մեջ կասկածվող անձի դեպքի վայրից Toyota Camry-ով հեռանալու տեղեկություններ, որի մշակման արդյունքում պարզվեց նաև կասկածվողի ինքնությունն ու շարժման ուղղությունը։ Մասիսի քրեական հետախույզները համագործակցեցին Երևանը սպասարկող ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողների հետ, որոնողական միջոցառումները ևս արդյունավետ էին, ոստիկանների տեսադաշտում հայտնվեց փնտրվող մեքենան։ Սկսվեց հետապնդումը, որը հանգուցալուցվեց մայրաքաղաքի Հույսի Ավան թաղամասում։ Արսեն Նոր Պարոնյանը մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Մասիսի բաժին։ Toyota Camry-ի զննությամբ ոստիկանները հայտնաբերեցին երկաթե լինգ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Հույսի Ավանում հայտնաբերվել, փաթեթավորվել և ոստիկանության փորձագիտական վարչություն է ուղարկվել գողոնի մի մասը։ Բացի այդ, 33-ամյա Նոր Պարոնյանը բացատրությամբ հայտնեց, որ գողությունը կատարել է ինքը։ Ոստիկանության Մասիսի բաժնում հարուցված քրեական գործն ու բերման ենթարկվածը ներկայացվել են տարածքային նախաքննական մարմնին։ Արսեն Նոր Պարոնյանին Մասիսի քնչական բաժնում մեղադրանքի առաջադրվել, նա ստորագրությամբ բաց է թողնվել դեպքի հանգամանքները պարզվում են։